այդ այս հարցով ինձ որևէ մեկը չի հրանգել այստեղ գալու։ Ես առավոտյան շնորհիվ ձեզ օնլայն տեսել եմ ինչ է կատարվում եւ որոշել եմ գալ հանդիպել։ Ընդ որում գալուց մի ժամ առաջ ես զանգել եի պարոն Ավակյանին խնդրելով մարդկանց հավաքել այստեղ։ Մենք պայմանավորվեցինք, որ եթե ուզում են դասադուլ անել, դա իրենց իրավունքն է, բայց խնդրել եմ իրենք էլ ինձ հետ համաձայնվել են չխանգարել նրանց, ովքեր ուզում են դաս անել։ Այսինքն դասի ժամերին դասադուլը պետք է լինի շենքից դուրս։ Ինչ է նշանակում շենքի մեջ ֆրֆռալ, լսարաններում նստել եւ ասել դասադուլ եմ անում, մի քիչ համասան ընդհանրական կարծիք չունի։ Եվ այստեղ առաջարկ եղավ, հավաքվենք համասանի անունից որոշում կայացնենք, ընդունենք, ես ասի դեմ եմ դրան եւ ասեմ ինչու, կրկնեմ իմ կարծիքը։ Ինչու եմ դեմ հավաքվել ընդհանրական կարծիք ձևավորել ասելու։ Մենք մեր հարամյա համարյա հարամյա պատմության մեջ սկսած բոլշևիկյան ժամանակաշրջանից մեզ մոտ ձևավորվել է մի ավանդույթ, որ կարծիքը շատ հզոր է, եթե մենք հավաքվում ենք հիմնարկի անունից կայացնում ենք որոշում։ Եվ դժբախտաբար նման կարգի որոշումներ են կայացվել, որոնք մարդկանց ճակատագրեր են խեղել, երկրի ճակատագրեր են խեղել։